Ձեր բնորոշմամբ հիմա դիտենք այդ կադրերը, ես առաջարկում եմ, որից հետո մենք կրկին կշարունակենք զրույցը, կարող եք արդեն դուք մեկնաբանել։ Ուրեմն մենք մի տեղամ ասում էինք, որ Լեոնիդի պոստեր կոչվում Ազգալցյանի եւ կանգնած էին տղաները, մենք հիմա տեսնում ենք ճիշտ այն երիտասարդներին, ժամկետային ծառայության երիտասարդներին, որոնք հենց այն պահին, որ Թալիշի, Մադաղիսի ուղությամբ թուրքերը հեռահար բահարում էին եւ առաջի ուրեմն հակազդող ուժն են եղել, այստեղ կան սինխրոններ, որոնք դեռ չի կարելի հրապարակել, որտեղ տեղանունների բաների հարց կա եւ հրամանատարը ինքը ներկայացրեց, իմ համար շատ կարեւոր է մի պատանյակի շատ փոքրիկ երիտասարդ զինվորի խոսք, որ ասեց. Հոպարդ ջան, մենք մի վարկյան խուճապի չենք մատնվել, մենք ուղակի սպասում էինք, որ մեզ հրաման գար, տեսեք, սա մենք հիմա տեսնում ենք թուրքի խփած գրադը, որ իրանց ամբողջ այդ տերիտորիան ցանց էր, եւ պատկերացրեք, ոչ վիրավոր են տվել, ոչ զոհ, իրանց ուղղ վրա, ոնց որ ասում են, հատուկ նշանառությամբ թուրքերը ուղարկել են հսկայական գրադի քանակ, եւ տղաները դիմակայել էին։ Սա այն իմ ասած խոսքի այն հատվածն է, որ հպարտանում ենք, ես անձամբ հպարտանում եմ, եւ ոչ միայն ես, որ տեսեք, այսքան երիտասարդ փոքր փոքրամարմին երեխաների մեջ ինչ արծվի հոգի է ծվարած, էլ չեմ ասում, որ այստեղ եկել էին նաեւ, նայեք, սա մեր կրակած բաների պարկուճներն են, հեռահար հրանոտների, դրանք են ասկոլկես, մի երիտասարդը բացատրում է մեծ արագության տակ տալիքը բեկորային բանը ինչպես է թռչում եւ ինչ ավերածություն է բերում, աստորեն տեսեք, որակական հատկությունները էքստրեմալ վիճակներում, միջև պատերազմ, այ տեսնում եք այն քաղաքացիական հակոստով մարտիկ, երկուսին անձամբ եմ ճանաչում, որոնք Էրքեջ Շահումյանի, Էրքեջ գյուղի, այս մեկը նույնպես ճակատից վիրավոր է, եթե ուշադիր նայեք, Արցախյան պատերազմի մասնակից, եկել են տղաներին ուրեմն գոտեպնդելու, հայտ էին կոտրում, պարզ է, իրենք չեն տիրապետում հրետանային գործին։ Հիմա երգում են։ Երգում են, հա, երգում են, ես իրանց նաև հանգստի պահը, կենցաղ, ամեն ինչ նկարել եմ, եւ այդ հատվածով շատ ուրախ եմ, որ մեզ փոխարինողներ կա, դա նշանակում է, որ խոսալով չի, մի բան կա, այո, հենց գենետիկ մի հատկություն կա, որի շնորհիվ